ինչ է հայտնի բնը նախարարի վթարված ուղղաթիռի մասին։ Այս պահի դրությամբ ոչինչ ասել չեմ կարող։ Ինչ ես կարող ես դա պատահել։ Լսում եմ։ Հասկացա։ Գալիս եմ։ Գնում եմ կառավարություն փակորդակցության։ Ամուսնուս զգուշացրու, որ ուղղաթիռում չեմ եղել։ Հիմա։ Մեկ րոպե լռությամբ հարգենք մեր զոհված ընկերների հիշատակը։ Շնորհակալություն։ Մոտ կես ժամից պաշտոնական հաղորդագրություն կտարածվի վթարված ուղղաթիռի վերաբերյալ։ Իսկ մինչ այդ ԱԾ տնօրենը հակիրճ կներկայացնի դեպքի մանրամասները։ Պաշտպանության բանակի ուղղաթիռի ներսում օդ բարձրանալուց 3 րոպե անց տեղի ունեցել պայթյուն։ Ցավոք սրտի նախարարը, նրա երկու տեղակալներն ու ուղղաթիռի ողջ անձնակազմը զոհվել են։ Ներկապային ունենք աշխատանքային երկու վարկած՝ ահաբեկչություն կամ տեխնիկական վթար։ Պատասխանները կունենանք քննության ավարտին, որն արդեն ընթանում է ԱԱՑ-ի և ուժային այլ կառույցների մասնակցությամբ։ Հայաստանը հիմա լրջագույն անվտանգային խնդիրների առջև է կանգնած։ Եվ պաշտպանության ոլորտը չի կարող ղեկավարչ ունենալ։ Բայց պիտի ընտրվի այնպիսի մարդ, ով կկարողանա այս ծանր ճգնաժամային իրավիճակում իր վրա վերցնի պատասխանատվությունը բանակը կառավարելու, թեկուզ և ժամանակավոր։ Ես պատրաստ եմ լսել առաջարկներ, եթե այդպիսի կան։ Կինոդարան, նոր, հասանելի, շատ հարմար և սպասված application բոլորի համար։ Ամենասպասված ֆիլմերն ու սիրված նախագծերն այստեղ են։ Հեռու մի փնտրեք։ Կինոդարան